Գագիկ Ծառուկյանի հանդեպ անհամաչափ ֆիզիկական ուժ է կիրառվել։ Հայաստանի ՄԻՊ-ն է այսպես եզրակացրել, ուսումնասիրելով, թե ինչպես են ներխուժել դիմակավորված ԱԱԾ-ականները, ԲՀԿ ղեկավարի առանձնատուն գետնին պառկեցրել Ծառուկյանին, հարվածելով նրա ոտքերին։ Քաղաքացիները հիշում են, որ նույնիսկ Վեդիում մանկապղծության համար մեղադրվող տղամարդկանց իրավապահները շատ հանգիստ էին բերման ենթարկել։ Նույն հանգստությամբ Փարաքարի համայնքապետ Վալոդյա Գրիգորյանի սպանության համար մեղադրվողներին էին իրավապահներն ուղեկցել ոստիկանական ավտոմեքենա։ Շատ քաղաքական գործիչներ ու փորձագետներ Տուշոն Կաշոու երկրորդ անունն են տվել Ծառուկյանի առանձնատուն իրավապահների ներխուժման ու ԲՀԿ ղեկավարին Փաշինյանի բառերով գետնին փռելու օպերացիային։ Սա Տուշոն Կաշոուի երկրորդ սերիան էր։ Սրանք ուզում էին դրանով ցույց տան իբր իրանք տենց հզոր են 70 տարեկան մարդու, չնայած այդ 70 տարեկան մարդը հերթով այդ վրա տվողներին, հա, իրենց սենց բանը, եթե հանգարց, հա, ինչ որ տենց սպարինգ լիներ, չգիտեմ ինչ լիներ, ընդ չէին դիմանա։ Քաղաքական վերլուծաբան Արման Աբովյանը համոզված է, Փաշինյանի հոգին փառավորելու համար են Ծառուկյանի առանձնատունը խուզարկելիս նվաստացուցիչ շոու կազմակերպել։ Դիշովի, ուրիշ բառ էժանագին չէ, դիշովին ասազում, հա, գործողությունների, որը հիմա Ծառուկյանի հանդեպ անում են, դա նաև որ տնած հոգիները փառավորվի։ Մարդիկ հիշում են, ժամանակին Ծառուկյանին տեսնելիս ուրախանում էր Փաշինյանը։ Հարգելի պարոն Ծառուկյան, ուրախ եմ ձեզ տեսնելու համար։ 5 տարի հետո, վերջին ընտրությունների քարոզարշավի ժամանակ Փաշինյանը հայտարարում էր, որ զբաղվելու է Ծառուկյանով, նույնիսկ սպառնում էր, որ ԲՀԿ ղեկավարը իր բառերով վանդակում է ապրելու։ Մենք քեզ հաշիվ տու դու ով ես ընդհանրապես եւ ում հետ ես խոսում։ Հանցագործ։ Սա քեզնով էլ կզբաղվենք, Ծառուկյան Գագիկ, պատրաստի, որ վանդակում ես ապրելու առաջիկա տասնամյակներում։ Հետդ էլ ворց կլինի անպայման, խոստանում եմ։ Այն ինչ իրենք պլանավորում էին, որ մարդիկ պետք է տեսնեն, չգիտեմ, հրճվեն, հա, իրանց մոտ չստացվեց, հակառակ էֆեկտ ստացվեց։ Իհարկե, ես չեմ խոսում փաշիստների եւ նախկին հայերի, ովքեր պատրաստ են իրենց ինքնությունը փոխել, հա, թուրքական մի կտոր լափի հետ, ես իրանց մասին չեմ խոսում, ես ուզում եմ հայերի մասին։ ԲՀԿ-ին խորհրդարանից դուրս թողնելը, ԲՀԿ ղեկավարին գետնին տապալելով կալանավորելը ապացուցում է, որ իշխանությունը չունի ժողովրդի աջակցությունը, վստահ է Արման Աբովյանը։ Այն խուժանությունը, որը տեղի ունեցավ, ձայների գողանալ, փոշիացում, զուգահեռաբար պրեսինգ, որ սկսեցին ընդդիմադիրներին մեղադրել ամեն ինչում, հա, ամեն ինչում։ Դա ըստ էության ցույց է տալի այն, որ այս իշխանությունը այլևս չունի, սա մենք պետք է շատ հստակ ֆիքսենք, աջակցությունը Հայաստանի Հանրապետության բնակչության մեծամասնության, նույնիսկ աջակցություն չունի այն մարդկանց, ում ահաբեկելով բերել էին ընտրատարածքներ։ Այսքանով դեռ փակված չէ ընդդիմության հանդեպ ռեպրեսիաների էջը, համոզված է Արման Աբովյանը։ Նրա խոսքով նույն ճակատագիրը սպասվում է նաև ընդդիմադիր մյուս լիդերներին։ Փաշինյանը ու իրենց թայֆեն փորձում են ջարդել ընդդիմությանը, հա, այս ամեն ինչով ինչ են վախեն սերմանում, վախ իրանք չսերմացվեցին, ավելի քան համոզված եմ սրանով չի ավարտվի, ինչ ասեմ, ժողովուրդը թող հետևություններ անի։ Ժողովուրդը հիշում է, որ Ծառուկյանի տունը 2029-ին էլ է խուզարկել ԱԱԾ-ն։ 6 տարի առաջ ԱԱԾ աշխատակիցները սպասել էին ԲՀԿ ղեկավարի տան մոտ, այնքան մինչև Գագիկ Ծառուկյանը բացել էր դուռը։ Նրան ներկայացել էին, տեղեկացրել, որ մեղադրվում է ընտրակաշարք բաժանելու համար։ Այսօր Ծառուկյանի աղմկոտ գործի շուրջ հատկապես մարզիկների լռությունը զարմացնում է Արման Աբովյանին։ Ես չեմ կարող քննարկել մի գործընթաց, հա, որը ընդհանրապես դուրս է, հա, մարդկային բոլոր բարոյական նորմերից, Աստված իրանց պահապան, այսի հոսենց չի լինելու, վաղը մյուսները նայելու եք այդ մարդու աչքերի մեջ, ոնց եք նայելու, ոնց, տներ, բնակարաններ, պրեմիաններ, տո չգիտեմ ինչ, ոնց եք նայելու, ու մի բան էլ ասեմ, ոչ մի բան չի մոռացվում, ես նայում եմ կամերայի մեջ, ոչ մի բան չի մոռացվում։ Եվրոպայի կրկնակի չեմպիոն ծանրորդ Նազիկ Ավդալյանը լրագրողների հետ զրույցում սկզբում խնդրել է իրեն միայն սպորտի մասին հարցնել։ Հետո ավելի ուշ Ավդալյանը Facebook-ի իր էջում գրել է, որ ուզում է իր մարդկային աջակցությունը հայտնել Գագիկ Ծառուկյանին։
Եվրոպայի բազմակի չեմպիոն Հռիփսիմե Խուշուդյանը, որ մի քանի ամիս առաջ էր հանդիպել Գագիկ Ծառուկյանին, լրագրողներին խնդրել է իրեն հանգիստ թողնել։ Ծանրորդ Սիմոն Մարտիրոսյանը Հայլուրի հետ զրույցում ասել է, որ Ծառուկյանը սպորտսմենների հանդեպ շատ լավ է եղել։ Ես կարճ ասեմ, ես չգիտեմ ով ում հետ ինչ խնդիր ունի, ով չգիտեմ իր հետ ինչ չեն կիսում, բայց Ծառուկյանը սպորտսմենների հանդեպ շատ լավ է եղել։ Իսկ ըմշամարտիկ Արսեն Ջուլֆալակյանը Facebook-ի իր էջում գրել է, որ 2020 թվից հետո ԲՀԿ ղեկավարի հետ հարաբերություններ չունի։ Արսեն Ջուլֆալակյանը այլանդակություն է համարել Գագիկ Ծառուկյանին ձերբակալելու տեսարանը։ Այնինչ այսօր արվեց Գագիկ Ծառուկյանի նկատմամբ այլանդակություն է։ Եվ սա միայն նրան չի վերաբերում, այլ ցույց է տալիս պետության կողմից տարրական մարդկային վերաբերմունքի բացակայությունն իր քաղաքացու հանդեպ։ Տասնյակ ուժայիններով գետնել 70-ամյա մարդուն իր տանը, երբ նա միայնակ է, չի դիմադրում եւ պատրաստ է հանգիստ ենթարկվել օրինական պահանջներին, ստորության գագաթնակետն է։ Սա հիվանդ, բարոյազուրկ եւ թույլ մարդկանց փորձն է ուժի ցուցադրությամբ քողարկելու սեփական ոչնչությունը։ Նման մարդկանց վերջը շատ ավելի ծանր է լինելու։ Ծառուկյանը երեքշաբթի կալանավորվեց 2 ամսով։ Նա մեղադրվում է խարդախության եւ առանձնապես խոշոր չափերի փողերի լվացման համար։ Իբր Գագիկ Ծառուկյանը իրանական մի ընկերության գույք է հափշտակել եւ Իրանի մի քանի քաղաքացիների պարտք է։ ԲՀԿ ղեկավարի փաստաբանական թիմը բողոքարկելու է դատարանի որոշումը։ Լանա Համբարձումյան, Միլենա Պողոսյան, Հարություն Մաթևոսյան, Հայլուր։